Ես ծնող եմ, եւ այսօր իմ երեխան անհոգ խաղում է, բայց կան մանուկներ, ովքեր ամեն օր պայքարում են կյանքի համար եւ երազում են անհոգ խաղալու մասին։ Ես միանում եմ իմ ընկերությանը եւ միասին մենք կարող ենք իրականացնել նրանց երազանքը։ Հայաստանում մոտ 600,000 երեխայից 7,500-ը ունեն տարբեր ծանր հիվանդություններ։ 2010 թվականից ի վեր Ամերիա խումբն իր գործընկերների, հաճախորդների եւ աշխատակիցների հետ միասին աջակցել է ավելի քան 100 երեխաների, տրամադրելով շուրջ 300 միլիոն դրամ։